Մոսկվայի մետրոյին պայթյուններ գրանցվում են ոչ առաջին անգամ։ Մետրոյի մահաբեկչություններ են կատարվել 1996 թվականի հունիսի 11-ին, 1998-ի հունվարի 1-ին, 2001-ի փետրվարի 5-ին, իսկ ահա 2004 թվականի փետրվարի 6-ին գրանցվել է մետրոյում վերջին ամենաաղմկահարույց ահաբեկչությունը։ Այն ժամանակ ավտոզավոց Սկայա և Պավելեցկայա կայարանների արանքում վագոններից մեկում ռումբ էր պայթեցվել։ Թունելում հրդեհ էր բռնկվել, որը որակվել էր ամենաբարդ 5-րդ աստիճանի։ Այդ ժամանակ զոհվել էր 42 մարդ։ Նույն տարվա օգոստոսին ևս մեկ պայթյուն տեղի էր ունեցել Ռիսկայա կայարանում, որի հետևանքով զոհվել էր 8, վիրավորվել 30 մարդ։ Իսկ ահաբեկչության կազմակերպիչները ձերբակալվել էին 1 տարի անց, որոնց դատապարտել են ՑՄ ազատազրկման։ Հերմինե Սարգսյան, Երևան լրատվական։ Ինձ հրավիրել էին ԿԳԲ-ի հաղորդմանը մասնակցելու և այնտեղ մի գնդապետ կար, ԿԳԲ-ի գնդապետ, ում ես առերես հարցրի, ներողություն, հարցրեց փոխանցեցի վարողին և նա հարցրեց իրեն. Ստեփան Զատիկյանն ընդունել է, որ ինքն է կատարել մետրոյի պայթյունը, ասաց ոչ։ 5 տարի հետո ֆիլմ եմ տեսնում, նույն մարդը, ես կարող եմ դրանք իրար համադրել ու ցույց տալ, նույն մարդն ասում է, նրանք ընդունեցին, որ իրենք են կատարել այդ պայթյունը, այսինքն նույնիսկ տասնամյակներ անց իրենք շարունակում են կեղծել։ Պարուիր Հայրիկյանը պատրաստվում է ֆիլմերը համադրված ներկայացնել։ Ով էր Ստեփան Զատիկյանը, ազգային միացյալ կուսակցության ներկայացուցիչ, ում մեղադրել ու իր երկու ընկերների հետ գնդակահարել են 70-ական թվականներին Մոսկվայի մետրոյում պայթյուն կազմակերպելու համար։ Իրականում խորհրդային միության պատշիչ համակարգն էր դաշնորեն ճնշում ցանկացած այլախոհ դրսևորում, երբ որևիցե հանրապետությունում ազգային շարժում էր սկսվում, նրանք անմիջապես գլխատում էին։ Պարուիր Հայրիկյանն է ասում ու շարունակում, որ մի փաստ անառարկելի է, 40 տարուց ավելի սովետական միությունում ոչ ոքի դատավճիռից մի քանի օր հետո չէին գնդակահարել, նույնիսկ ամենադաժան հանցան գործածներին 6 ամիս իրավունք էին տալիս ներման դիմում գրել։ Մինչդեռ Ստեփան Զատիկյանին դատը նույնիսկ դրպանք էր, սահմանափակ մարդիկ ներկա պետք է լինեին, բայց նույնիսկ կնոջը չեն թողել ներս մտնել։ Բայց նրա կինը, որ քույրս էր, նույնպես ներկա չի եղել։ Նա ընդամենը դատավարությունից հետո տեսել է ամուսնուն, հարցրել, իսկապես դու ես մեղավոր, չգիտես ինչու Ստեփանը շատ հստակ պատասխան չի տվել, բայց ասել է հետևյալը, եթե ես մեղավոր եմ այնքան, որքան մեղավոր են իմ, ես մեղավոր եմ այն բանում, որ անհայր եմ թողնում իմ երկու երեխաներին։ Անդրեյ Սախարով, Լյուդմիլա Ալեքսիևա, մարդիկ, ովքեր ընդդիմացան Ստեփան Զատիկյանին դատավարության և գնդակահարության դեմ։ Լյուդմիլա Ալեքսիևան իր ազգային շարժումների ուսումնասիրության մեջ նշում է, որ ռուս բանվորներն են այդ պայթյունը իրականացրել և որ այդ ժամանակ ձեռտու է եղել մեղքը բարդել ԱՄԿ-ականների վրա։ Գուցե միամիտ հարց է, բայց արդյոք մարդուն կարող էին անհիմն գնդակահարել։ Չարենցին ով է գնդակահարել։ Բակունցին ով է գնդակահարել, ով է սպանել ամենադաժան կերպ։ Զապել Եսայանին, 100 հազարավոր հայ մարդկանց, որ քշել են Սիբիր ու կեսից ավելին մահացել են, միլիոնավոր ոչ միայն գրելու համար, դա սովետական միության էությունն էր, այսօր կան բաշիբոզուկներ, որ փառաբանում են սովետական միությունը, կան տականքներ, որ սպանողին հանցագործին փառաբանում են, բայց սովետական միությունը եղել է չարիքի երկիր, վերջի տասնամյակներում զանգվածային բռնարարքներ չէին կատարվում, բայց իշխանությունը պահելու համար ամեն տեսակի բռնարարքների պատրաստ ուժերը նույն ոգով շարունակում են աշխատել մինչև սովետական միության փլուզումը։ 3 գնդակահարվածներն են իրավունք ունեն անմեղ համարվել, քանի որ նրանց մեղավորությունը չի ապացուցվել օրինական կարգով պաշտպանության բոլոր հնարավորությունների ապահովմամբ։ Ստեփան Զատիկյանի և նրա ընկերների արդարացման խնդիրը կապված է գործերին մանրամասն ծանոթանալու իրողության հետ։ Պարուիր Հայրիկյանը փորձել է հասնել դրան։ Ժամանակին 10 տարի առաջ ես Մոսկվայում դատական կարգով հայտնի այլախոս Սերգեյ Գրիգորյանցի և Տիմոֆեևի հետ փորձեցինք գործ սկսել և հասկացանք, որ անհույս է, չեմ ասում բացառում է, ասում են չէ, երբեք մի ասա երբեք, բայց գոնե այսօր հաջողության չեմ ասել։ Այդուհանդերձ Պարուիր Հայրիկյանը ջանք չի խնայում լուսաբանելու Ստեփան Զատիկյան իրական անհատին։ Ես ինձնից կախված նարել եմ, որ Ստեփան Զատիկյանը կերպարը ճիշտ ներկայացվի, ֆիլմեր ենք պատրաստել և բազմաթիվ դեպքերում որպես գրական անուն, բազմաթիվ դեպքերում չասեմ, բայց կան կարևոր դեպքեր, երբ որպես գրական անուն ներկայանում եմ Ստեփան Զատիկյան անունով մոռացության տալով իմ անձը, ես նրա հիշատակը պահում եմ, ես նրա երեխաներին մեծացրել դարձրել եմ չափահաս, ցավոք Հայաստանում չեն, բայց Հայաստանի հետ մանավանդ տղան կապը պահպանում է։ Աշխան Գասպարյան, Հակոբ Կոլյան, Երևան լրատվական։